Այսօր լրանում է 1999 թվականի հոկտեմբերի 27-ի ահաբեկչության 23-րդ տարելիցը։ Այդ ահաբեկչությունը հարձակում էր Հայաստանի Հանրապետության, նրա ինքնիշխանության և անկախության ժողովրդի կողմից ընտրված իշխանության դեմ։ Ընթերցեց Փաշինյանն ու գործադրի անդամները 1 րոպե լրությամբ հարգեցին հոկտեմբերի 27-ի զոհերի հիշատակը։ Հետո հաստատեցին օրակարգն ու որոշեցին պարտադիր զինվորական ծառայությունից պայմանագրային ծառայության անցման նոր համակարգներ դնել, այն անվանելու են պաշտպան հայրենիատ ծրագիր։ Ծրագիրը նախատեսում է շարքային և սպայական կազմերի պարտադիր զինվորական ծառայության առաջին 6 ամիսը լրանալուց հետո կառավարության սահմանված կարգով պայմանագրային զինվորական ծառայություն անցնելու հնարավորություն ծառայության ժամկետը սահմանելով 5 տարի։ Ինչպես նաև պայմանագրի ժամկետը լրանալու կամ առողջական վիճակի պատճառով ոչ պիտանի ճանաչվելու հիմքով ծառայությունի ժամկետից շուտ արձակվելիս նրանց համար սահմանելով պատվովճար ստանալու իրավունք։ Իդեպ պատվովճարի չափը նախատեսում է սահմանել 5 միլիոն դրամ, որը տնօրինվում է ազատորեն։ Պատիվ ունեմ ծրագրից առայժմ չեն հրաժարվի, իսկ գործող մյուս ծրագիր նահանգը դադարեցվի։ Ծրագրի ներդրմամբ նախատեսվում է դադարեցնել պաշտպանության նախարարության կողմից նշված վայրում և պայմաններով շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայություն անցնելու «Ես եմ ծրագիրը», որի շրջանակներում ներկայումս ծառայությունը շարունակում են ընդամենը 2 զին ծառայող, որոնց ծառայության 36 ամսյա ժամկետն ավարտվում է 2023 թվականի հունվարին։ Զինվորական ծառայություն չանցած Փաշինյանն այս նախագիծը բանակի բարեփոխումների մաս է համարում։ Սա պրոֆեսիոնալ բանակի անցման քայլերից մեկն է, որովհետև հիմա այս փուլում այն ժամկետայիններ, ովքեր կուզենան անցում կատարել պրոֆեսիոնալ ծառայության, առնվազն 5 տարվա այդ հնարավորությունը օրենքի փոփոխությունը կապահովի։ Իդեպ պայմանագրային ծառայության անցած զինվորականները կատեստավորվեն, այս գործընթացն արդեն ավարտվել է ուսուցիչների համար։ Վերջնական արդյունքներով այս տարի 29441 մանկավարժից ատեստավորվել է 2300-ը։ Ֆինանսական ավելացումներ ստացել են մասնակիցների ուրեմն 30%-ի չափով, ստացել են մասնակիցների 23%-ը, ինչը կազմել է 525 ուսուցիչ, 40% ավելավճար ստացել են մասնակիցների 17%-ը, ինչը կազմել է 397 ուսուցիչ, և 50% ավելավճար կստանան 137 ուսուցիչ, ինչը կազմում է մասնակիցների 6%-ը։ Հանրապետությունում դպրոցներ են կառուցվում, նաև սրանով է Փաշինյանը բացատրում պետական պարտքի ավելացումը։ Այդ որ ասում են պետական պարտքը ավելացավ, վայ պետական պարտքը ավելացավ, սա պետական պարտքի ավելացման մի շատ լավ, ես կասեի, եւ դասական օրինակ է, երբ որ մենք պետական պարտքով կառուցում ենք դպրոցներ։ Հետո տնտեսությունից խոսեցին, աչքա գրեթե բոլոր ոլորտներում գյուղատնտեսությունում անկում է դիտվում, աշխատատեղերն ու միջին աշխատավարձն են ավելացել, եկամտային հարկի հավաքագրման ցուցանիշն էլ Փաշինյանը հպարտության առիթ համարեց։ Արփնե Թամրազյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։